Վրաստանում ուզում են բացահայտել արտասահմանյան գործակալներին, այս մասին օրինագիծ է ներկայացրել ժողովրդի իշխանություն կառավարամետ падգամավորների խումբը։ Նախագծի ընդունման դեպքում արտերկրից գումար ստացող ԶԼՄ-ներին եւ քաղաքացիական հասարակության կազմակերպություններին պետությունը կպիտակավորի որպես օտարերկրյա ազդեցության գործակալներ։ Նրանք պետք է տարեկան հայտարարագիր ներկայացնեն, թե որտեղից են ֆինանսավորվում, որ կենտրոններն են իրենց գումարներ տալիս։ Վրացագետ Ջոն Մելիքյանի խոսքով այս օրինագիծը առաջին հերթին թելադրված էր աշխարհակահաղական զարգացումներով։ Վրաստանի իշխանությունը չի ցանկանում շեղվել արևմտյան ուղուց, բայց նաև հասկանում է, որ Ռուսաստանի հետ պետք է խաղի կանոնները պահեն։ Այսօր Վրաստանում այսօրվա, հա, տարածաշրջանի շուրջ Ռուսաստան արևմուտք հակամարտության ֆոնին իրենք հասկանում են, որ հա, մի կողմից արևմտյան ուղին իրենց չեն շեղվում այդ ուղուց, շահունակելու են, մյուս կողմից իրենց համար ընդունելի չի, որ ներքին գործերին խառնվեն, հա, նույն արևմտյան գործընկերները, եւ ասում են՝ տղերք, այո, մենք այս կողմ ենք գալի, բայց եկեք հստակ մենք խաղի կանոնները ֆիքսենք։ Այս նախաձեռնությունը փոթորիկ է բարձրացրել Վրաստանի քաղաքական եւ հասարակական կյանքում, ու անգամ երկրի սահմաններից է դուրս եկել։ Արևմուտքը նույնպես դժգոհությունների մեծ ալիք է բարձրացրել։ Մելիքյանն ասում է, Վրաստանի իշխանությունը Բրյուսելի հետ առևտրի մեջ է, որպեսզի պարզի տարբեր հարցերով իրենց վրա ճնշումներ գործադրող լրատվամիջոցների ֆինանսները որ կենտրոնից են գալիս, ովքեր են իրենց ռուսամետներ համարում։ Բոլոր այն կառույցները, որոնք դրսից փող են ստանում եւ մեզ քննադատում են, թող իրենց այդ կապված այդ տեղեկատվությունը լինի, թող բոլորը իմանան, ինչ կառույցներից են իրենք ֆինանսավորվում, եւ եթե մեզ ինչ-որ մեղադրում են ինչ-որ հարցերում, երբ որ մենք իրենց պատասխանում ենք, որ չվերնագրվի, ասենք, ինչ-որ պետությունների։ Վրաստանի դեմոցիոնից անգամ տեսակետ է հնչում, որ այս օրինագիծը Վրաստանի Եվրամիության անդամակցության համար խոչընդոտ կարող է լինել։ Վրացագետը այս տեսակետին համամիտ է, նշում է, երբ Վրաստանին Եվրամիության անդամակցության անգամ թեկնածու չհամարեցին, իշխանությունները դրանից հետևություններ արեցին։ Եվ Ռուսաստանի հետ կապված իրենք շատ զգուշ քաղաքականություն պիտի վարեն եւ ինչ անում են, եւ դրա համար նաեւ իրենք քննադատվում են եւ ճնշում կա։ Շուրջ 260 լրատվամիջոց եւ հասարակական կազմակերպություն է այս օրինագիծին դեմ հանդես եկել։ Ցանկացած կազմակերպություն, որը իր եկամտի ավելի քան 20%-ը ստացել է օտարերկրյա ուժից, ստիպած կլինի գրանցվել օտարերկրյա ազդեցության գործակալների ռեգիստրում, կամ կտուգանվի միջև 25,000 լարի կամ 9,400 ԱՄՆ դոլարի չափով։